չեմ բոլորին, այսօրվա տեսանյութը լինելու է, այսպես ասած, մատնահարդարման, բայց բլոգային տեսանյութ, հա։ Ինչի՞, որտեղ ձեզ ինձ շատ են հարցրել, արդյոք երբ որ իմ հաճախորդը գնում է, ինչ տեսք ունի իմ մատնահարդարման սենյակը եւ ես ինչպես եմ նախապատրաստվում իմ հաճախորդ հաճախորդի գալուն, ինչպես է տեղ ունենում այդ ամբողջ պրոցեդուրան, ինչ եմ դնում իմ սեղանին, ինչ պետք է հեռացնել, ինչպես պետք է դասավորել ամեն ինչ, որպեսզի այն ժամանակի առումով լինի մի փոքր շատ ավելի կարճ։ Դե ինչ գնացինք, հիմա տես աղցիկը շրջեմ, ինձ մոտ եկել է հաճախորդ եւ տեսնենք, թե հաճախորդի գնալուց հետո ինչ տեսք ունի իմ մատնահարդարման սենյակը եւ ես ինչպես եմ այդ ամբողջ պրոցեդուրան մաքրում, ինչ եմ դնում իմ սեղանին եւ իհարկե մի քանի գաղտնիքների մասին։ Դե ինչ գնացինք։ Ահա, եկեք տեսնենք ինչ տեսք ունի իմ մատնահարդարման սենյակը հաճախորդի գնալուց հետո։ Նախ եւ առաջ միանգամից ուղում ենք աթոռը, վեր ժամանակ չեն կորցում։ Ես ամեն ինչ փորձում եմ անել միանգամից, որպեսզի հետո շատ ավելի երկար ժամանակ չգնա, հա։ Սա հաճախորդի տեսանկյունից, թե ինչ տեսք ունի մեր, այսպես ասած, սենյակը։ Իմ տեսանկյունից, հակառակ կողմից, ինչ տեսք ունի իմ սենյակը, ինչ կա իմ սեղանին դրված, պուլտ, որով որ իհարկե կառավարում ենք հեռուստացույցը, որպեսզի հաճախորդը տեսնի, մեր պալիտրաները եւ իհարկե երկու լամպաները եւ փոշեկուլը։ Աջանկյունում ինչ ունենք մենք։ Բոր ապարատը, շոտկան, այն գույնը, որը որ հաճախորդին են գրել, եւ այն պարագաները, որոնք որ կոչվում են, այսպես ասած, ռասխոտ, այսինքն ձեռնոց, որը որ հիմա միասին դենք կնետենք, հա։ Բայց աղջիկներ, ասեմ, որ երբ որ ինձ մոտ լինում է հաճախորդ, ես ամեն ինչ փորձում եմ մեկ անգամ օգտագործեցի, երբ որ հաճախորդը ձեռքը դնում է լամպայի մեջ եւ այլն եւ այլն, օրինակ, ես արդեն համարներով տեղերը գիտեմ, միանգամից դնում եմ իր տեղը, վերջ, որպեսզի հետո ավելորդ ժամանակ չգնամ։ Եվ տեսեք, ինչքան քիչ բան է մնում իմ սեղանին վերջնական, երբ որ ես ամեն ինչ ընթացքում տեղավորում եմ եւ դասավորում եմ։ Փորձեք նույնպես դուք էլ այդպես անել, որտեղ որպեսզի ձեզ մոտ ժամանակի առումով կրճատեք մաքրության պրոցեդուրաները։ Դեպ տեսեք, ես լայֆխակ եմ արել, նմանատիպ վրցիները, երբ որ իմ բոր մեքենայի գրիչը լինում է այստեղ, սա իր տեղն է, երբ որ կուտիկուլաները մշակում եմ, գելլակը հեռացնում եմ, արդեն փուլը գալիս է կիսточկաները օգտագործելուն, հա, մեր վրցիները օգտագործելուն, եթե ես դնեմ սեղանին, սեղանը կկեղտոտվի, հա, հետո, չգիտեմ, սեղանը կկեղտոտվի, անընդհատ կֆրա եւ այլն եւ այլն, դրա համար գրիչը վերցնում դնում եմ այս հատվածում եւ իմ կիստեչկաները, հա, դնում եմ այս հատվածում, վերջ։ Շատ հեշտ է, մի անգամից վերցնում եմ իմ պրոցեդուրան, կատարում եմ, նորից դնում եմ նույն տեղում։ Շատ հեշտ է, աղջիկներ։ Հիմա ինչ ենք անում։ Տեսեք, վերևային հատվածում դրված է իմ մատնահարդարման պարագաները։ Ես ընթացք առ ընթացք, տեսեք, այստեղ թափել եմ իմ կրավ պակետը, հիմա վերցնում ենք ձեռնոցը, թափում ենք այս հատվածում, վերջ։ Այստեղ ինչը որ կա, ինչը որ մեզ անհրաժեշտ չի, նորից ցափում ենք ինչը որ անհրաժեշտ է, արդեն անցում եք կատարում ամբողջ փուլին, հա, այսինքն այս մատնահարդարման պարագաները հիմա պետք է անցում կատարել ստերիլիզացման փուլ, առանց ստերիլիզացման մենք չենք կարողանա այս ամբողջ պարագաները օգտագործել։ Ուղարկում ենք ստերիլիզացման, հավաքում ենք մեր ամբողջ սեղանի վրայից։ Իդեպ պետք է այս շոտկանը, չգիտեմ սրանք հայերեն տարբերակով ինչպես են անվանում, բայց սրանք էլ պետք է պարտադիր հաճախորդի գնալուց հետո լվանանք։ Հիմա վերցնում ենք այս ամենը եւ կսկսենք այս հատվածը ամբողջությամբ մաքրել։ Իդեպ ասեմ եւս մեկ լայֆհակ, որպեսզի ձեր փոշեկուլը անընդհատ չկեղտոտվի, անընդհատ դուք իր ներսի բարկը չփոխեք, ինչա պետք անել։ Ուղղակի վերցնում ենք թածանձեռոցիկ, դնում ենք այս հատվածում եւ փոշեկուլը միացնում ենք։ Երբ որ հաճախորդի եղունգների գելլակը մաքրում ենք, ամբողջ փոշին եւ կեղտը հավաքվում է անձեռոցիկի վրա, վերջ, երբ որ կեղտոտ պրոցեդուրան կատարեցինք, փակում ենք անձեռոցիկը եւ վերցնում ենք ու թափում ենք եւ այստեղ մնում շատ ավելի մաքուր։ Այստեղ միայն կարող ենք թողնել այն փոշին գնա, որը որ օրինակ մշակում ենք կուտիկուլաները, հեռացնում ենք կուտիկուլաները, հա, քանի որ դրանից այդքան էլ շատ փոշի չի գալիս։ Այնպես որ անցում կատարենք մաքրությանը եւ արդեն իսկ պատրաստվենք սպասարկել մյուս հաճախորդին։ Դե ինչ գնացինք։
Քանի որ դու հետևում ես իմ YouTube կանալին, ես գիտեմ, որ դու ցանկանում ես ստանալ անվճար պրոֆեսիոնալ մատնահարդարման պարագաներ։ Օրինակ, գել լաքը հեռացնող ֆրեզաներ, կուտիկուլաները մշակող ֆրեզաներ, մկրատ, կուսաչկա, բազա, տոպ, դեգիդրատոր, պրայմեր, գելեր, պոլիգելեր, տարբեր գույներ, յուղեր, դեմքի դիմակ, դա որպես նվեր, խարտոցներ, գրավ պակետներ եւ այլ մատնահարդարման պարագաներ։ Ինչ է դրա համար անհրաժեշտ, միայն պետք է դու հետևես իմ YouTube-յան edge-ին, Muse edge-ին, որի link-ը կգտնես այս տեսանյութերի մեկնաբանությունների բաժնում։ Պետք է անպայման բաժանորդագրվես, որտեղ YouTube-ը հնարավորություն է տալիս, որպեսզի ես հետևեմ, արդյոք դու բաժանորդագրված ես թե ոչ։ Պետք է բաժանորդագրվես image-ին, թողնես like եւ եթե ցանկանում ես, ուղղակի թողնել մեկնաբանություն։ Օգոստոսի 15-ին կլինի ուղիղ եթեր, որի ժամանակ ես կասեմ 10 հաղթողների անունները, այնպես որ բաց չթողնես, մասնակցիր, հնարավոր է այդ 10 հաղթողներից մեկը լինես դու։ Նաեւ տեղեկացնեմ, որ կապ չունի, թե որ երկրից եք հետևում ինձ, իմ երկու edge-երը կարող է դալնել Վրաստան, Ռուսաստան, Հայաստանի Հանրապետություն եւ այլ երկրներ, այնպես որ գնացին բաժանորդագրվելու եւ դիտելու ամբողջ տեսանյութը։ Ձեր մանրազերծման փուլը արդեն անցանք, դե ինչի՞ ինչ են կան, վերցրել եմ, ես գնել եմ մի քանի հատ նմանատիպ ամաններ, սրանք, եթե չեմ սխալվում, հիմնականում օգտագործում են ստոմատոլոգիաներում կամ ինչ-որ նմանատիպ տեղերում։ Չեմ մոռանում, որ սա պետք է մանրազերծման փուլ ասի, վերցնում ենք։ Ինչը մեզ անհրաժեշտ, հա, ինչ պետք է սրա մեջ դնենք, որպեսզի հաջողությունը երբ որ գա, ամեն վարքյան մենք մեր տեղից չվերկենանք, չկորցնենք ժամանակ եւ այլն եւ այլն։ Ես ինքս դնում եմ կրաֆ պակետը, որը որ արդեն անցել է մանրազերծման փուլը։ Դնում եմ բարակ խարտոց, դնում եմ տակ 80-120 գրիդ ունեցող խարտոցները, դնում եմ 100-180 գրիդ ունեցող խարտոցները, դնում եմ ձեռնոց, դնում եմ շոտկա, դնում եմ նարնջափայտիկ եւ իհարկե միանգամից երկու վրցիներ, մեկը գելեքսելու համար, մյուսը որպեսզի մեզ օգնության հասնի գելի ժամանակ կամ կուտիկուլաների հատվածում, ինչ որ ես կատարում եմ հիմնականում հազվադեպ եւ իհարկե պարտադիր չենք մոռանում մասկայի մասին։ Վերջ, ինձ թվում է հետաքրքիր էր, աղջիկներ, եթե դուք ունեք ձեր տարբերակները գրեք, ես հիմնականում պատրաստեցի այս նաբորը, հա, գնում եմ այստեղ, չենք մոռանում այս շոտկանը լվանալ, մաքրել, հիմա ցույց տամ ամբողջական տեսքը, ինչ որ մենք արդեն արել ենք։ Մեր ճաղճիկները արդեն պատրաստ են, մաքրել եմ մեր գույները, մեր ամբողջ սեղան, ամբողջ միասին մաքրեցինք։ Սա այն նաբորն է, որ երբ հաճախորդ է եկա, միանգամից դնում ենք մասկան, ձեռնոցները, բացում ենք կրաֆ պակետը եւ սկսում ենք աշխատել։ Այնպես որ շատ հետաքրքիր է, փորձեք ձեռքի տակ պարտադին ունենալ ինչ որ գելեր, հա, դա էլ պետք է լինի ձեռքի տակ, որը որ ես դնում եմ այս հատվածում, այստեղ փոքրիկ բազան է, որը որ ես նկարել եմ տեսանյութ ինչի համար եմ նմանատիպ դուփերի մեջ լցնում բազաները, եւ սրանք տարբեր գույների գելեր են, որպեսզի ամեն վարքյան, երբ որ ինձ անհրաժեշտություն է լինում, ես այդ ամբողջ պարագաները լինի իմ ձեռքի տակ։ Իսկ այս հատվածում այստեղ գտնվում են իմ յուղերը, ոտ իմ յուղերը, անձեռոցիկը, հա, որ մեզ անհրաժեշտ է, այն գույները, որոնք որ այստեղ արդեն իսկ տեղ չկան, այսինքն շատ-շատ են եւ այստեղ արդեն իսկ տեղ չկա, եւ իհարկե գտնվում է դեգիդրատոր, պրայմեր, բազաների տեսականներ եւ տոպեր։ Դե ինչ, այսօրվա համար այսքան էր, եթե քեզ դուր եկավ գրիր քո կարծիքը, ինձ համար շատ կարեւոր է քո կարծիքը, նաեւ չմոռանաս բաժանորդագրվել image-ին, որպեսզի բաց չթողնես հաջորդիվ տեղադրվող տեսանյութերը։ Դե ինչ, հաջողություն։